ծախսեմ միլիարդներ, մանավանդ այդպես դառնում է։ Եթե ձեր թոշակները չեմ ավելացնում, համ ձեզ օգնելու եմ շուտ մարմնաթող ըլնեք, հեռանաք աշխարհից, այդ ծերունական հատվածը չապրեք։ Չէ, այլ տարիները ապրել եք, ծերությունը ինչ եք անում։ Այսպես մոտավորապես սա է ստացվում եւ դրանից էլ է փրկում, բայց հաջորդ դրական քայլը որ չի անում իր կողմից մտածած, զարմանում եմ, որ 10,000 չի պակաս հասնում։ Չէ՞ որ ավելի հեշտ կլինի, արդեն այդ 10,000-ն էլ չեք մոլորվի։ Արդեն կհասկանաք, որ էլ ոչինչ երկրի վրա չունեք անելու։ Պարզ գնաք, գտնեք ձեր տեղերը, եթե այդպիսի տեղեր մնացել են, որովհետև դեռ մնացել են օր-օրի հայրենի սահմանները, ուրեմն տարածքները կրճատվում են, եւ հիմա բոլորս ենք հասկանում, որ այս լռությունը ժամանակավոր մինչեւ ընտրություն տևելու է պարտադիր կերպով, որովհետև պիտի կարողանան մեր թշնամի իրենց բարեկամները նորից վերարտադրել են գոյանքներին, որոնք պատրաստ են ծառայել իրան։